grec, zangek. Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մենք աշխատում ենք ուղիղ եթերում։ Ինչպես գիտեք, ամեն երկու շաբթի երեկոյան ուղիղ եթերի ռեժիմում դուք կարող եք զանգահարել առաջին լրատվական, միանալ ուղիղ եթերին եւ բարձրացնել խնդիրներ կամ միասին քննարկենք այն հարցերն ու խնդիրները, որոնք ձեզ մտահոգում են։ Հիմա դուք տեսնում եք հեռախոսահամար, որը պետք է մուտքագրել Telegram-ում, գտնել առաջինի edge-ը կամ միանգամից հենց անվամբ փնտրել Telegram-ում, գտնել, բայց կա մեկ պայման, զանգը պետք է լինի վիդեո, այսինքն տեսազանգի ձևաչափով։ Զանգահարում եք եւ միասին քննարկում ենք բոլոր այն թեմաները, որոնք հետաքրքիր են ձեզ։ Իսկ թեմաների պակաս բնականաբար մենք չունենք, ես առանձնացել եմ մի քանի թեմաներ, որոնց մասին անպայման ուզում եմ ձեզ հետ կիսվել։ Միասին խոսենք եւ քննարկենք այդ թեմաները։ Շաբաթը իհարկե բավականին բուռն է, հարուստ է իրադարձություններով, ինչպես Հայաստանի ներսում, այնպես էլ Հայաստանին վերաբերող արձագանքներով եւ այլն։ Ուզում եմ այստեղ առանձնացնել մի հետաքրքրաշարժ թեմա, մասնավորապես այն մասին, որ ստեղծվել է Արցախի ժողովրդի իրավունքների հանձնախումբ, որը գլխավորելու է նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը։ Ըստ Օսկանյանի, հանձնախումբը ստեղծվել է Արցախի հիմնական քաղաքական ուժերի հետ համագործակցությամբ, նախ այստեղ այս հանձնախումբը կամ դրա գործունեությունը կամ դրա ստեղծումը մի շարք հարցեր են առաջացնում, մասնավորապես այն իմաստով, որ իհարկե Արցախի իրավունքները պետք է միշտ լինեն ուշադրության կենտրոնում, այդ իրավունքները պետք է երաշխավորեն, ու կարծում եմ, որևէ մեկի համար գաղտնիք չէ, որ այդտեղ հսկայածավալ աշխատանք կա իրականացնելու, որովհետև հազար ու մի իրավունքների ապահովման, երաշխավորման կամ վերականգնման խնդիր կա լուծելու, եւ այդ հարցերով զբաղվում է, ինչպես նաեւ նախկինում զբաղվել է Հայաստանի Հանրապետությունը։ Ինչն է հետաքրքիր էս հանձնախմբի ձևավորման իմաստով, հա՞։ Տեսեք, այս հանձնախումբը նշվում է, որ ձևավորվել է մասնավորապես Արցախյան քաղաքական ուժերի հետ համագործակցությամբ, փոքրինչ տարօրինակություն կա ինձ համար, մասնավորապես ինչպես է ապահովվելու սրա օրինակ լեգիտիմությունը կամ սուբյեկտայնությունը, որովհետև այն քաղաքական ուժերը, որոնց համաձայնությամբ ձևավորվել է այս հանձնախումբը, իրենց ձևավորած նախագահականով կամ կառավարությամբ լուծարել են իրենք իրենց։ Այսինքն, Արցախի ազգային ժողովը եւ Արցախի նախագահի ինստիտուտը, որոնք առաջնային մանդատ կրող ինստիտուտներ էին, եւ այսինքն արցախցիները քվեարկում էին նրանց, տալիս էին իրենց ձայնը, լիազորում էին կոնկրետ մանդատով, կոնկրետ խնդիրներ լուծելու համար, այս մարդիկ իրենց իսկ նախաձեռնությամբ լուծարել են այդ ինստիտուտները, լուծարել են Արցախի Հանրապետությունը, եւ որոշակիորեն այստեղ կարծում եմ իրավականորեն կա որոշակի հակասություն, ինչպես է ապահովելու դրա լեգիտիմությունը եւ ինչպես է ապահովելու դրա սուբյեկտայնությունը կամ ինչպես է այն առհասարակ դրսեւորվելու։ Եթե մենք խոսում ենք իրավունքների ապահովման տեսանկյունից, ապա միջազգային կառույցներում, միջազգային գործընկերների հետ հարաբերություններում Արցախահայերի, մեր հայրենակիցների իրավունքները կամ առհասարակ Արցախին ներկայացրել է Հայաստանի Հանրապետությունը, ինչը արել է նաև բռնի տեղահանումից, էթնիկ զտումից հետո եւս եւ շարունակում է իրականացնել մինչեւ հիմա։ Հետևաբար այս հանձնախմբի ստեղծումը եւ դրա գործունեության նպատակները բնականաբար հարցեր են առաջացնում։ Առաջին հարցը, որի մտքին եկել է, հենց դա է, ինչպես են այն սուբյեկտները, որոնք ձևավորում են այդ հանձնախումբը, իրենք իրենց լուծարած սուբյեկտները, ինչպես են ձևավորում մեկ այլ կառույց, որը զբաղվելու է այն հարցերով, որոնք մինչև իրենք իրենց լուծարելը, իրենք են կոչված եղել զբաղվելու։ Փոքրինչ հակասություն կա։ Եթե դա գործելու է ընդհանրին ինչ-որ հասարակական կազմակերպության տրամաբանության մեջ, ապա այստեղ որևէ խնդիր չկա, կամ կա։ Այսինքն մենք փորձում ենք այսպես նեղացնել այդ շրջանակը եւ հասցնել նրան կամ Արցախի այդ լուծարման գործընթացը հասցնել վերջնակետին նման հանձնախմբեր ձևավորելով եւ այդ խնդիրները բացառապես իջեցնելով հասարակական կազմակերպության մակարդակում քննարկվելիք կամ տարբեր տեղեր բարձրաձայնելու տեսանկյունից։ Մի խոսքով կան բազում հարցեր, որոնք ուշադրության արժանի են եւ բնականաբար այդ հարցերը պետք է հնչեն ու դրանց մասին պետք է խոսել, դրանց պետք է անդրադառնալ։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ նշել, որ որքան էլ ցավոտ լինեն հարցերը, այնուամենայնիվ նրանք իրավունք ունեն հնչելու, որովհետեւ հարցերը չեն կարող լինել այնքան ցավոտ, որքան
այն գինը, որը հայ հասարակությունը, հանրությունը, նկատի ունեմ թե Հայաստանում, թե Արցախում, թե Սփյուռքում վճարել է. Հետևաբար, այդ բոլոր հարցադրումները դրանք տեղին են եւ ունեն կյանքի իրավունք, հետևաբար այս հարցադրումներին կարող է ամենաառաջինը որպես ղեկավար այդ հանձնախմբի սկսել պատասխանել նույն Վարդան Օսկանյանը եւ բացահայտել իրական նպատակները, թե ինչի համար է դա արվում։ Ինչու եմ ասում իրական նպատակները։ Տեսեք, որոշ ժամանակ առաջ, արդեն երկու շաբաթ, Ռուսաստանի արտգործնախարարությունը պաշտոնապես հայտարարեց, կասկածի տակ դրեց, այնուհետեւ հայտարարեց, ասաց, որ Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտում տեղի չի ունեցել եւ տեղի չի ունեցել բռնի տեղահանում։ Երբ որ Հայաստան տեղափոխված Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը տարբեր հավաքներ է իրականացնում եւ հարցազրույցներ տալիս ու խոսում, իդեպ Արցախի ինստիտուտները լուծարած այդ ներկայացուցիչները խոսում են Հայաստանում այդ ինստիտուտների գործունեության շարունակականության մասին, ապա Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական դիրքորոշումը Արցախահայության, Արցախի հետ տեղի ունեցած իմաստով լավագույն առիթներ, որպեսզի այդ ինստիտուտները ցույց տային, որ այո, իրենք կենսունակ են, իրենք իրավունք ունեն կյանքի եւ շարունակականության։ Անցել է երկու շաբաթ, այդ հայտարարությունը պաշտոնական արձագանք չի եղել, զրո արձագանք այն շրջանակներից, որոնք ջատագովում են այդ ինստիտուտների գոյության իմաստը։ Եվ հիմա տեղեկություն են տարածում, որ ստեղծել են հանձնախումբ այդ իրավունքների երաշխավորման համար, որը գլխավորելու է Վարդան Օսկանյանը։ Ներողություն, եթե այդ հանձնախումբը ստեղծվել է բացառապես ֆոն ապահովելու համար, տարբեր իրավիճակներում զգացմունքներ եւ կրքերը բորբոքելու եւ ձեռքեր տակացնելու համար, ապա անկալելի է դրա գործունեությունը։ Իսկ եթե դա հետապնդում է իրապես Արցախահայության իրավունքների սպասարկման նպատակ, ապա շատ տարօրինակ է լռությունը Մոսկվայի պաշտոնական դիրքորոշմանը, որովհետեւ Մոսկվան եւ Բաքուն են պաշտոնապես պնդում, որ չի տեղի ունեցել էթնիկ զտում եւ բռնի տեղահանում, ինչին արձագանք չկա հենց այն ինստիտուտների եւ այդ ինստիտուտների կողմից ձևավորված հանձնախմբի կողմից, որը իրեն հրճակում է այդ իրավունքների երաշխավոր։ Կներեք, եթե դուք չեք կարողանում արձագանքել, որ տեղի ա ունեցել էթնիկ զտում եւ բռնի տեղահանում, ապա որ իրավունքների եւ ինչ հետևանքներից բխող իրավունքների խախտումների մասին եք դուք բարձրաձայնելու, ինչ է տեղի ունեցել, որ անհրաժեշտ է ապահովել Արցախահայերի իրավունքները։ Այս հարցին պետք է այդ հանձնախումբը պատասխանի։ Եթե տեղի ունեցել ըստ իրենց բռնի տեղահանում, ապա տարօրինակ է լռությունը այն հսկայական առիթին, որը տվեց իրենց ռուսական կողմը, ապացուցելու, որ իրենք իսկապես սուբյեկտ են եւ արժանի են այդ ինստիտուտները իրենց կենսագործունեությունը շարունակելու։ Իսկ եթե դուք լռում եք, ապա հարց է առաջանում, գուցե այդ հանձնախմբի համար այլ իրավունքների երաշխավորման մասին խոսք կա եւ իրենք եւս տեղի ունեցածը չեն դիտարկում էթնիկ զտման կամ բռնի տեղահանության տրամաբանության ներքո։ Սրանք հետևություններ են, իսկ այդ հետևությունները կամ ենթադրությունները ունեն կյանքի իրավունք, որովհետեւ դրանց պատասխան չկա։ Եվ որքան չի լինում պատասխան, որքան չի լինում արձագանք, հետեւաբար այդ ենթադրությունները, այդ հետևությունները կամ այդ մտորումները իհարկե ունեն կյանքի իրավունք։ Ես ձեզ վառ պարզ օրինակով ներկայացրեցի, թե օրինակ ինչու եմ ես ակնկալում արձագանք, որ արդեն երկու շաբաթ է կամ ավելին դեռևս չկա, հետևաբար ես ինձ համար արել եմ որոշակի հետևություններ եւ դրանցով կիսվում եմ ձեզ հետ։ Իսկ եթե ես տեսնեի այդ արձագանքը անմիջապես եւ դրան հաջորդեր տեղեկությունը ես հանձնախմբի ձևավորման, ապա ես կմտածեմ, որ այո, գուցե այս ինստիտուտները իրապես արժի որ շարունակեն գործել եւ սպասարկել Արցախահայերի իրավունքների երաշխավորումը միջազգային մակարդակներում, իսկ գուցե այդ անձինք, որոնք լուծարել են Արցախը եւ այդ ինստիտուտները, այդ լուծարված ինստիտուտները, որոնք ձևավորել են այդ հանձնախումբը, ռուսական կողմին գուցե չեն համարում միջազգային կամ օտարերկրյա կամ օտար միջավայր, հետևաբար իրենց արձագանքը այդպես էլ չկա։ Մի խոսքով, հարցադրումներ, որոնք բնականաբար ինձ համար ամենայն դեպս ունեն կյանքի իրավունք, եւ ես շարունակում եմ ակնկալել, որ
Պարոն Վարդանոսկանյանը կարձագանքի գոնե դրանց, որովհետև այն մնացած ինստիտուտները, որոնք ձևավորել են այդ հանձնախումբը, իրենք իրենց լուծարել են, հետևաբար իրենց գործունեության մեջ հակասությունը այնքան շատ է, որ իրենցից բացի նոր հակասական ինչ-որ մի բան ձևավորելը, այլ բան ակնկալելը, կարծում եմ, այդքան էլ տեղին չէր լինի։ Մենք ունենք զանգ, ես պատասխանեմ զանգին, այնուհետև տեսնենք ինչ թեմայի մասին ենք խոսելու։ Բարի երեկո, համեցեք, խնդրեմ ներկայացեք։ Ողջույն ջիայր, ես Վեհանուշն եմ։ Ողջույն։ Իմ հարցը հետևյալն է, հիմա որ ակտիվ քնարկվում է մեղրի խնդիրները, ըստ ձեզ այդ խնդիրները հիմնականում ում է ուղված, եւ այդ հարցերի հիմնական պատասխանատուն ով է։ Շնորհակալություն հարցի համար, բավականին արդի հարց եք բարձրացնում, որովհետև մեղրի թեման վերջերս շատ մեծ տարածում է ստացել, մասնավորապես ինչպես ես եմ ձևակերպում, մեղրիում առկա խնդիրների եւ հարցերի, որոնք լուծում պահանջող խնդիրներ ու հարցեր են այդ թեման։ Ես միանշանակ նախ ուզում եմ այստեղ միանգամից շեշտել, որ զերծ մնալ այն մանիպուլյատիվ տրամաբանությունից, որ հիմա էլ տարբեր շրջանակներ գեներացնում են, երբ խոսում ես տարբեր հարցերի մասին կամ բարձրացնում ես տարբեր խնդիրներ, այդ ամեն ինչը կամ կոնկրետ կամ որոշ ինչ-որ շրջանակներ փորձում են մանիպուլացնել, սկողել, խաղալ հենց ձեր էմոցիաների, զգացմունքների հետ եւ դա ներկայացնել իբրև թե մարդիկ, որոնք խոսում են խնդիրներից, ուրեմն խոսում են այդ տարածքները հանձնելուց։ Խնդրում եմ զերծ մնացեք այդ մանիպուլյացիաներից, երբ ների մասին չենք բարձրաձայնում, դա առաջին ճանապարհն է, որ մենք պատրաստ ենք հանձնել այդ ճանապարհը, այդ տարածքը։ Եթե մենք բարձրաձայնում ենք խնդիրներ, դա նշանակում է, որ մենք հրավիրում ենք ուշադրությունը այդ տարածաշրջանի կամ այդ համայնքի նկատմամբ, որպես այդ խնդիրները լուծում գտնեն եւ մանիպուլյատիվ շրջանակների դատարկել, հանձնել այս խոսույթը ի վերջո չլինի իրականություն։ Սա այն մասով, որ մենք զերծ մնանք մանիպուլյացիաների և կարողանանք հնարավորինս թացը չորից զատել։ Այն, որ կան խնդիրներ, բնականաբար բոլորս գիտենք։ Այն, որ այդ խնդիրների մասին պետք է բարձրաձայնել, սա եւս ինձ համար միանշանակ է, որովհետեւ տեսեք, անկախ քաղաքական նախապատվություններից, անկախ քաղաքական հայացքներից, մենք չենք կարող կրկնել նույն ճանապարհը, որը անցել ենք այս գրեթե 30 տարի, հա, երբ մենք ապրել ենք մի միջավայրում, որտեղ դու չէիր կարող բարձրաձայնել օրինակ բանակին վերաբերող խնդիրներ։ Դու միանգամից որակվում ես ապազգային։ Ինչպես ես դու համարցակվում խնդիր տեսնել մի սուրբ կառույցում, որը տարածաշրջանի ամենամարտունակն է, ամենահզորն է, որը ինքն իրենով քաղաքական կամ այդ ժամանակ իշխանական լծակներ ունեցող շրջանակների կողմից ֆետիշացվել եւ սրբացվել է։ Ինչպես դու կարող ես խոսել խնդիրների տեսանկյունից Արցախի մասին։ Այսինքն, եթե մենք գնալու ենք այս տրամաբանությամբ, ապա այդ մանիպուլյատիվ շրջանակները ճիշտ են, մենք պետք է պատրաստվենք հանձնումների։ Բայց մենք չենք ուզում պատրաստվել դրան, հետեւաբար մենք բարձրաձայնում ենք խնդիրներ։ Եվ ես խնդրում եմ, որպեսզի մեր խնդիրների ընկալումը եւս լինի ադեկվատ միջավայրում, ադեկվատ տրամաբանությամբ եւ ադեկվատ ընկալումների շրջանակում։ Խնդիրների բարձրաձայնումը, ինչպես տասնամյակներ շարունակ Հայաստանում սովորեցրել են հանրությանը, չի ենթադրում վատաբանում, չի ենթադրում քարկոծում, չի ենթադրում չարախնդում, չի ենթադրում հրաժարում այն օբյեկտից կամ սուբյեկտից, ինչին կամ որին վերաբերում է խնդիրը, այլ հակառակը, հենց խնդիրների բարձրաձայնումը տարբեր սուբյեկտների կամ տարբեր օբյեկտների կողմից խոսում է նրա մասին, որ այդ սուբյեկտները եւ օբյեկտները մեծապես կարևորում են այդ տարածաշրջանը, այդ համայնքը եւ առհասարակ մեր պետությունը։ Ջայլամային քաղաքականությունն է նաեւ Հայաստանի այսօրվա ներկայի առանցքային պատճառներից մեկը։
Եվ ես ուզում եմ, դա կվերաբերի մեղրիին, դա կվերաբերի, չգիտեմ, արմավիրին, դա կվերաբերի Արարատին, դա կվերաբերի Երևանին, մենք զերծ լինենք այդ մանիպուլյատիվ տրամաբանությունից և խեղաթյուրված ընկալումներից. Խնդիրների բարձրաձայնումը միշտ օգնում է. Իհարկե, ես չեմ խոսում մեկ այլ ծայրահեղություն շրջանակների մասին, ովքեր խնդիրները ներկայացնում են զուտ ցեղ շպրտելու, ապականելու համար. Խոսքը դրա մասին չէ, ես խոսում եմ ադեկվատ, ռացիոնալ ընկալումների մասին. Ես չեմ խոսում սրա նրա շահը սպասարկող շրջանակների մասին. Որովհետև, երբ դու չես սպասարկում քո երկրի շահը, եթե դու չես առաջնորդվում քո սկզբունքներով, ապա այո, խնդիրների բարձրաձայնումը քեզ համար ընդհանրապես միջոց է գործիք հնարավորություն, որպեսզի դու ապականես, ցեղ շպրտես, բարոյազրկես քո պետությունը, պետականությունը, հասարակությունը եւ այն միջավայրը կամ տարածաշրջանը, որի մասին դու խոսում ես. Կարծում եմ, այս այնքան ակնհայտ է 2018 թվականից հետո Հայաստանում, որ սրան առանձին անդրադառնալու կարիք չկա։ Ինչ վերաբերում է մեղրի խնդիրներին, այո, մեղրին Հայաստանի Հանրապետության առանցքային տարածաշրջաններից մեկն է, մեղրին Հայաստանից առանձին մոլորակ չէ, և ինչպես մենք բոլորս գիտենք, որ գրեթե բոլոր համայնքներում, մասնավորապես սահմանամերձ համայնքներում, մասնավորապես այնպիսի համայնքներում կամ տարածաշրջաններում, որոնք աշխարհակաղակական հետաքրքրությունների, տարածաշրջանային նկարտումների կիզակետում և կենտրոնում են կամ գայթակղությունների օբյեկտ են, կան խնդիրներ, ում համար է այդ գաղտնիք։ Որ համայնքապետի համար է այդ գաղտնիք, համայնքի որ բնակչի համար է այդ գաղտնիք։ Իհարկե Երևանում ռոմանտիկ մտածելակերպով և խնդիրները բացառապես բարձրաձայնելը քարկոծելու կամ վատաբանելու տրամաբանության մեջ տեսնող շրջանակների համար, իհարկե դա այդպես է։ Իրենք գուցե անակնկալի են գալիս, որ իմանում են, որ կան խնդիրներ։ Ու խնդիրներ, որոնք տարականից մինչև ամենագլոբալ և ամենաշատ սպեցիֆիկ և ամենաշատ վտանգավոր, հա՞։ Բայց այդ խնդիրները բազմազան են և այդ խնդիրների մասին այո պետք է բարձրաձայնել ու խոսել։ Նորից եմ կրկնում, անկախ նախապատվություններից, անկախ քաղաքական ուժերից, անկախ իշխանությունից, անկախ հանդիմությունից, որովհետև եթե մենք մխրճվելու ենք տրամաբանության մեջ, որ եթե հիմա իշխանությունը քաղաքացիական պայմանագիրը եկեք չխոսենք խնդիրների մասին, որ եթե խոսում է սրա մասին հանդիմությունը եկեք ես չխոսեմ, որ եթե սենց, որ եթե ընենց, ապա մենք կրկնելու ենք նույն շրջանը։ Մենք կրկնելու ենք նույն շրջանը, այն շրջանը, որը կար մինչև 2018 թվականը։ Իսկ եթե մենք իրապես ուզում ենք ձերբազատվել այդ շրջանից, ապա մենք պետք է կարողանանք զանազանել և չնույնականացնել քաղաքական ուժերի թիթեռի կյանքը պետության և պետականության համայնքների զարգացման և իրենց կարևորության հետ, հա՞։ Այստեղ համատությունները անել պետք չեն։ Իհարկե ես խորապես համոզված եմ, որ որքան էլ համակարգերը կարևոր են և համակարգերն են որոշիչ դերակատարում ունենում, ես նաև երբեք չեմ թերագնահատում անձանց դերակատարումը և երբեք անձերի, մասնագետների դերակատարումը բարեփոխումների, փոփոխությունների կամ խնդիրների լուծման գործում ես երբեք չեմ թերագնահատում, դրանք ինձ համար գրեթե հավասար են և որովհետև այդ համակարգերը ձևավորում են անձինք։ Անձինք են ձևավորում բանդիտական, փչացած, կեղեքող, հարստահարող, ոչնչացնող, քայքայող համակարգեր, անձինք են ձևավորում զարգացնող, ապագա ունեցող մարդակենտրոն համակարգեր։ Եվ այստեղ այո, անձինք կարևոր են, բայց անձանց կարևորությունը ոչ թե պետք է դիտարկել զուտ քաղաքական պատկանելիությամբ, այլ իրենց կարողությունների և հմտությունների տրամաբանության շրջանակում։ Մեղրիում կան բազմաթիվ խնդիրներ, որոնք ես առաջին լրատվականի հետ շատ հաճախ բարձրաձայնել եմ։ Մեր հեռուստաընկերությունը ունի հստակ ընդգծված քաղաքականություն, մենք շատ հաճախ ենք լինում մարզերում, դա մեր սկզբունքներից մեկն է, մենք բարձրաձայնում ենք այնտեղ ապրող մարդկանց և այդ համայնքների մասին, մեզ համար կարևոր են համայնքները, այնտեղ ապրող մարդիկ, որովհետև բոլոր խնդիրների առաջնահերթ ազդեցություն կրողները իրենք են, և
ինչպես շատ հաճախ մեզանում կենացային մակարդակում սիրել են ասել, որ հայրենիքը սկսվում է սահմանից, իսկ այդ սահմանը ողբերգական վիճակում է լինում, մենք իրապես հավատացած ենք այդ մտածմանը, հետևաբար մենք միշտ ուշադրության կենտրոնում ենք պահել Հայաստանի մարզերը, համայնքները, առավելապես սահմանամերձ կամ սահմանապահ համայնքները, եւ այստեղ Սյունիքի մարզը որևէ ձևով տարանջատված չէր, այլ հակառակը։ Եթե դուք նկատել եք մեր հեռուստաընկերության իմ գլխավորությամբ մեր մարզային այցերը մեծապես ուղղված են եղել հենց Սյունիքի մարզին, ու նաեւ շատ հաճախ հենց Մեղրիին եւ Մեղրիի տարածաշրջանին, հասկանալով Մեղրիի կարևորությունը, աշխարհակահայկական նշանակությունը եւ ընդհանուր իրավիճակը, որ ստեղծված է Մեղրիի շուրջ, հա։ Մեղրիում կան բազում խնդիրներ, տարական խնդիրներ, եւ այդ խնդիրները սկսվում են օրինակ քաղաքում տարական աղբամանների չգոյությունից, վերջացրած շատ լուրջ համակարգային խնդիրներով, օրինակ հարկային մարմինների հետ հարաբերություններով, ինչ-ինչ գործառույթներ կամ գործողություններ բնակիչների կողմից իրականացնելով, հա, եւ ես նշեցի այստեղից այստեղ, եւ այս ամբողջի մեջ դուք տեղավոր եք հսկայական առաջին հայացքից մանր մունր թվացող խնդիրներ, ու շատ ավելի մեծ գլոբալ խնդիրներ, դեր չեմ հասնում անվտանգային խնդիրներին, հա։ Ինձ համար այդ բոլոր խնդիրների առաջին հասցեատերը եւ առաջին պատասխանատուն բնականաբար համայնքի ղեկավարն է, տեղական ինքնակառավարման մարմինը։ Համայնքի ղեկավարը իր հավաքած կադրերով, այսինքն իր աշխատակազմով, համայնքապետարանը, որը առաջինը պետք է պատասխանատու լինի այդ խնդիրների լուծման կամ չլուծման համար։ Եվ ես խորապես համոզված եմ, որ առավելապես Մեղրին եւ Մեղրիի տարածաշրջանը հիմա ոչ թե պետք է լինի օպտիմալացման կենտրոն, այլ հակառակը։ Հենց Մեղրին եւ Մեղրիի տարածաշրջանը պետք է լինի կենտրոն, որտեղ պետք է եւ պիտի լինեն պետական ինստիտուտները, որպեսզի այնտեղ բնակիչը իմանա, որ պետությունը ներկա է, կա, իմանա, հասցեն այդ պետական ոլորտի եւ համակարգի, և իմանա, որ ինքը այնտեղ գտնելու այլ խնդիրների լուծումը, որովհետև ես խորապես համոզված եմ, չի կարող լինել մի իրավիճակ, երբ Հայաստանում արձանագրում են, որ Հայաստանի համայնքները, գյուղական համայնքները, ծերացող համայնքներ են, պենց շատ ծայրեղ չեմ ասում, դա համար ընտրում եմ ծերացող, չեմ ասում ծերացել են, շատերը դրանցից ծերացել են։ Դու չես կարող բարեփոխումների, այդ բարեփոխումները ինչին ուզում ա վերաբերի, հա, ուզում ա վերաբերի կադաստրին, ուզում ա վերաբերի պեկին կամ մեկ այլ կառույցի, դու չես կարող այդ բարեփոխումները իրականացնել կամ այդ օպտիմալացումը իրականացնել նույն տրամաբանությամբ, որ օրինակ իրականացնում ես Երևանում, որ իրականացնում ես Վանաձորում, որ իրականացնում ես Գյումրիում, որովհետև այդ տարածաշրջանը ունի իր սպեցիֆիկ առանձնահատկությունները։ Ես մի հարց եմ տալիս, հիմա մեզ դիտողներից քանիսի ծնողները կամ պապիներն ու տատերը կարող են էլեկտրոնային համակարգերի միջոցով պեկի հետ կամ կադաստրի հետ ինչ-որ գործարք անել։ Իսկ պատկերացրեք համայնք, որտեղ բոլորը ձեր տատիկների, պապիկների եւ ծնողների տարիքի մարդիկ են, որոնք եւ պարտադիր չի, որ պետք է ունենան սմարթֆոն, ու առհասարակ պարտադիր չի, որ պետք է ունենան համակարգիչ, պարտադիր չի, որ պիտի ունենան ինտերնետ հասանելիություն, բայց իրենց անհրաժեշտ ինչ-որ գործարք անել։ Եվ ի՞նչ են անում։ Ասում են, դե գիտե ինչ կա, բարեփոխում ենք արել, հիմա թվայնացման դարաշրջանը 21-րդ դարն է, այս որ թիվն է, ինչ-որ մի ձևով մի բան արեք։ Եվ այստեղից գալիս է դժգոհությունների ալիքը։ Եվ այստեղից մարդկանց մոտ սկսում են գեներացնել մտքեր։ Նա ամանավանդ մարդիկ, որոնք այստեղ այդ հանգամանքը իհարկե շատ կարևոր է, էլի այդ տարիքային հանգամանքը, ցենսը շատ կարևոր է։ Մարդիկ բոնք բավականին պատկառելի տարիքում են, իրենք կարող են օբյեկտիվորեն մտորումներ ունենալ, որ կարողա մի բան այն չի, անգամ եթե ամեն ինչ այն է, կարող են, դա կարող է ազդել իրենց վարքի վրա, այդ համայնքում ապագա իրենց երեխաների կամ թոռների հեռանկարի կամ ապագայի վրա,
Այդ համայնքում իրենց տան ապագայի վրա, հողի ապագայի վրա, իհարկե կարող է ազդել. Ես ուղղակի չեմ ուզում, որպեսզի տարբեր համակարգեր կամ տարբեր կառույցներ կամ այդ կառույցների ներկայացուցիչներ, ղեկավարներ այնպիսի վարք դրսևորեն, կարծես իրենք հենց նոր են իջել լուսնից, Եվ կարծում են, որ ամբողջ Հայաստանի Հանրապետությունը դա Երևանն է։ Եվ ես շատ ցավում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում կան համայնքապետեր, այն էլ ռազմավարական նշանակության տարածաշրջաններում համայնքապետեր, որոնք կարծում են, որ իրենց միակ գործառույթը աղմուկից հետո խնդրի կամ արձանագրումն է, Կամ հերքումը, վերջ։ Այդ բոլոր, ինչպես ձեր հիմա պատասխանեմ ձեր հարցադրմանը, այդ բոլոր հարցերի և խնդիրների առաջին հասցեատերը, այո, համայնքային իշխանությունն է։ Որից հետո մենք կարող ենք գնալ հասնել դեպի մարզային իշխանություն, հետո կարող ենք հասնել արդեն կենտրոնական իշխանություն, Ինձ համար տարօրինակ է արձանագրել, որ տվյալ համայնքում, նույն եթե Մեղրիի մասին ենք խոսում, զարգացնում ենք զբոսաշրջությունը, ինչպես, Մեղրիում չկա մի տեղեկատվական կենտրոն, Մեղրիի զբոսաշրջային, օրինակ, հին թաղեր հատված եւ այլն հասնելու համար, դուք պետք է հաղթահարեք կոնկրետ բարձունքներ, հա, այդ ճանապարհները անմխիթար եւ այլն։ Ճանապարհ չկա։ Ինչպես ենք այդ զարգացնում։ Չկա հասարակական զուգարան։ Չկա մարզադաշտ։ Կա չգործող մշակութային կենտրոն։ Ինչպես է զարգանում զբոսաշրջությունը։ Օթից Եվ ես այստեղ գիտեք ինչ եմ մտածում, որ այդ չէ, որ այդ համայնքի ղեկավարը ինքը պետք է ծրագրերի թղթապանակը ձեռքին, առավոտից երեկո թակեր և մարզային իշխանության, և արդեն կենտրոնական ապարատի դռները, և ասեր ֆինանսավորեք այս ծրագրերը բոլոր, որ ես բերում եմ համայնքից. Ինձ պետք է աղպամաններ, ինձ պետք է աղպահանություն, ինձ պետք են սպորտային միջոցառումների համար պայմաններ, ինձ պետք է մշակութային տուն, ինձ պետք է տուրիզմի համար էս, էն, ինձ պետք է սպանդանոց, որ գյուղացին շարունակի էստեղ զբաղվել անասնապահությամբ, ոչ թե բացառապես հույսը դնի հողագործության վրա, Բացառապես հողագործության վրա մարդը դնում է հույսը, հետո պարզվում է, որ օգոստոսին մարդիկ ջուր են գողանում իրարից, որովհետև ջրի պակաս ունեն։ Պետք է գամասեմ առաջինը լուծեք Մեղրիի ջրամատակարարման հարցը։ Լուսավորության խնդիրը լուծեք։ Ծառայությունների հասանելիության խնդիրը լուծեք։ Եվ ես պիտի այդ ծրագրերը հավաքեմ, գնամ, թակեմ այդ բոլոր դռները, ասեմ ես ենց, ֆինանսավորեք այս ծրագրերը, որտեղ ես եմ դրա պատասխանատուն, ես եմ համայնքապետը։ Եվ որից հետո, եթե ես ստանամ մարզային և կենտրոնական իշխանություններից արձագանք, որ գնա գործովը զբաղվի, մենք քո ժամանակը չունենք, Այն օրը ժամանակ դու կանգնում ես որպես համայնքապետ արձանագրում ես որ արդեն պահանջները ինձանից վերաձևակերպվեք ավելի վերև բայց մեզ մոտ ինչ հատեղի ունենում համայնքապետերը զբաղված են պարզապես արձանագրելու խնդիր կա թե չկա վերջ եւ հետո ինչ ինչ է դրան հաջորդում Ինչ շատ հետաքրքիր է, ես վստահ եմ, որ այդպես էլ կլինի, կլինեն համայնքապետեր, որոնք շատ այնց պարտաճանաչ կարձանագրեն կչափեն իրենց աշխատանքը և դրա արդյունավետությունը նաև իրենց աշխատակազմի ներկայացուցիչների, իրենց այդպես լավ նոր տարվա բերան կարող են նաև
պարգևավճարներ դուրս գրել եւ այլն։ Դա չափելի է։ Դա ինչ-որ օդից ընկած մի բան չի։ Դա շատ չափելի է։ Ձեր աշխատանքը եւ ձեր գնահատումը, որքանով են ենք համապատասխան։ Իսկ եթե անհամապատասխան են, ապա դուք ձեր տեղում չեք, դուք սխալվել եք, դուք չեք տիրապետում իրավիճակին։ Եվ սա, ես չեմ ուզում առանձնացնել եւ բացառապես խոսել մի կոնկրետ համայնքի մասին։ Խոսքը տարբեր համայնքների մասին է։ Իհարկե կան, ես էլի պետք է շեշտել, որ կան իհարկե տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչներ եւ այլն, ովքեր բարեխիղճ կատարում են իրենց աշխատանքը եւ այլն։ Սա դրա մասին չէ։ Եվ զերծ մնանք այն խոսույթից, որ եթե մենք քննադատում ենք մի երևույթ կամ բարձրացնենք մի խնդրիր, հետո վերել մեր աչքը կոխել, ասել, բա այս համայնքում սենց բան է արվում եւ այլն։ Հա, հասկացանք, բայց մենք այդ համայնքի մասին չենք խոսում։ Մենք շատ կոնկրետ համայնքի մասին ենք խոսում։ Եվ ինձ համար ուղղակի անընկալելի է, ոնց կարող են բարեփոխումներ մեկնարկել առանց այդ բարեփոխումների նորովի շարունակելու համար համապատասխան պայմանների ստեղծումը։ Նույն սպանդանոցների հարցը, հա։ Մենք բոլորս գիտենք, որ օրենքները խստացվեցին, ինչին ես կողմ եմ, ամբողջ Հայաստանի տարածքում, որ մորթ չի կարելի իրականացնել տնային պայմաններում, որ համապատասխան սպանդանոցում պետք է իրականացվի, որ դու համապատասխան այդ միսը սառնարանով կահավորված մեքենայով պետք է տեղափոխվես քո վերջնական նշանակության կետ եւ այլն։ Իհարկե ես դրան կողմ եմ, բայց ինչպես ես դու կիրարկում այդ օրենքը կամ ընդունում այդ օրենքը եւ ո՞նց ես վերահսկում այդ օրենքի գոյությունը եւ դրա պրակտիկ լինելը, եթե տվյալ համայնքում դու չունես սպանդանոց։ Այսինքն դուք հիմա եկել եք ինձ համոզում եք, որ Մեղրիում սպանդանոց չլինելով ոչ մեկ մորթ չի իրականացնում։ Լուրջ։ Ես վստահ եմ ձեր ծիծաղնել է գալիս։ Եվ այո, այստեղ խնդիրը և կենտրոնական իշխանությանն է, և մարզային իշխանությանը, և համայնքային իշխանությանը։ Այդ խնդիրների բարձրաձայնումը բացառապես բխում է այդ համայնքի, այդ համայնքի բնակիչների եւ առասպելք Հայաստանի Հանրապետության շահերից։ Այստեղ ինձ համար երկրորդ կարծիք չի կարող պարզապես լինել։ Եվ ծածկա դմփոցի տրամաբանությունը մեզ տվեց ջախջախված բանակ, ծածկա դմփոցի տրամաբանությունը մեզ տվեց օկուպացված էթնիկ զտման ենթարկված Արցախ։ Ես վստահ եմ, որ դա չէ մեր նպատակը։ Իսկ եթե մենք չենք հետապնդում նման նպատակներ, ապա և հանրությունը, և կենտրոնական իշխանությունները, և նաև համայնքային իշխանությունները, որքան բաց և համագործակցային լինեն, այնքան այդ ամենը բխում է և այդ կենտրոնական իշխանության, և համայնքային իշխանության համար, իրենց վարկանիշի համար, եթե տրանսֆորմացվենք իրենց քաղաքական մտածելակերպի տրամաբանության մեջ։ Դե արդեն այստեղ համայնքի և հանրության ու պետության շահի մասին չեմ խոսում, որովհետև դա ակնառու է։ Շնորհակալ եմ հարցի համար։ Մի հետաքրքիր թեմա եւս, որին շատ հակերշ կուզենայի անդրադառնալ։ Վերջերս աչքովս ընկա, որ ինչ-որ մի հավաք է տեղի ունեցել Մայրաթորում, եթե չեմ սխալվում, ինչ-որ կուսակցություններից մեկը, որը ինչ-որ հայտնի կուսակցություն չէ, ինչ-որ հավաքել է մի խումբ տղամարդկանց, գնացել և իրենց աջակցությունն են հայտնել եկեղեցուն։ Ինձ համար շատ տարօրինակ է նախ եկեղեցին որքանով ունի այդ աջակցության կարիքը և ումից են պաշտանում այդ եկեղեցին։ Առաջին քրիստոնյա ազգից
Եթե բանը հասել է դրան, ուրեմն գուցե պաշտպանության այս իրենց տրամաբանությունը կարող է տեղին լինել, հա? Եթե ոչ, բաումից. Նկատի ունեմ, սա թեմա է, որին պետք է շատ ծավալուն անդրադարձ կատարել. Եվ այստեղ կարծիքները կարող են շատ տարբեր և բազմազան լինել, բայց ես խորապես համոզված եմ, որ կա աշխարհիկ պետություն, կա Հայաստանի Հանրապետությունը, կա դրա սահմանադրությունը, մեր կյանքը պետության հետ կարգավորող միակ պայմանագիրը, որտեղ եկեղեցին որևէ անելիք չունի. Եվ հակառակը, պետությունը անելիք չունի եկեղեցական գործերի մեջ. Ինձ համար թե մեկի, թե մյուսի սահմանի անցումը բավականին բացասական արձագանքի առաջացնում. Մինչ մենք մտածում ենք ինչ-որ մի բանը, ինչ-որ մի բանից, կամ ինչ-որ մի բանը, ինչ-որ մեկից պաշտպանելը, ապա մենք պետք է հասկանանք ինչու է առաջացել այդ պաշտպանության հարցը. Եվ ումից ենք պաշտպանում. Իսկ գուցե պաշտպանության հարց առաջացել է հենց այն ինստիտուտի պարագլուխների ոչ կոմպետենտ լինելու պատճառով, ապա քաղաքական լինելու, բայց քաղաքական գործունեությամբ զբաղվելու պատճառով, վստահաբար, եթե հակառակը լիներ, եթե պետությունը խառնվեր եկեղեցու գործերում, ես վստահ եմ, որ եկեղեցին, ինչպես օրինակ քաղաքական հավաքներին ուղարկում էր ներկայացուցիչներին, շատ-շատ մեծ մի այդպիսի հավաք ինքը կնախաձեռներ եւ դրա մասին հանրությանը կիրազեկեր։ Վստահ եմ, այս թեմայի շուրջ դեռ էլի հնարավորություն ունենալու ենք խոսելու եւ ապագայում կանրադառնանք, որովհետեւ Հայաստանում շատ ինստիտուտներ կորցրել են իրենց նշանակությունը, դերը եւ առաքելությունը, ցավոք սրտի, ամեն ինչ շատ է խառնվել իրար, ընդհանուր ամենապարզ օրինակներից, որոնք ես նկարագրեցի, երբ խնդիրների բարձրաձայնումը կարող է դիտարկվել եւ մանիպուլացվել, ընդհանուր մինչեւ օրինակ տարբեր կառույցների, որոնք սահմանադրուր են իրավունք չունեն զբաղվելու X գործունեությամբ, բայց ակտիվ այդ գործունեությամբ են զբաղվում կամ աջակցում են այդպիսի գործունեությամբ զբաղվող անձանց։ Շատ շնորհակալ եմ հետևելու համար, շարունակեք մնալ առաջին լրատվականի հետ, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։Սիրում եք գնումներ անել տնից, գերազանց առաջարկ Էլդորադոյից, օնլայնացում, մեր ողջ տեսականիով ծրահը ձեր տանը, Էլդորադո.gd.am կայքում ապրանքներ զեղչված գներով, զինվեք միջոցներով, որ գնեք գերշահավետ ու նաև մասնակցեք 1 միլիոն դրամի տեխնիկայի գովազդային խաղարկությանը, դե հանդիպում ենք օնլայն, Էլդորադո.gd.am, շահավետ է! Միջքաղաքային, քաղաքային ու ռեգիոնալ երթևեկության պահանջները բավարարելու, ինչպես նաև էլեկտրական մեքենաների օգտագործումը Հայաստանում խթանելու եւ հեշտացնելու համար, Team Telecom Armenia-ն մեկնարկում է Team Energy նախագիծը։ Team Energy էլեկտրական մեքենաների լիցքավորման կայանների ցանցը արդեն իսկ հասանելի է Հայաստանի ողջ տարածքում։ Արագ եւ գերարագ լիցքավորող AC ու DC լիցքավորիչները էլեկտրական մեքենաների սիրահարներին կօգնեն իրենց ճամփորդությունը դարձնել ավելի հեշտ, անխոչնդոտ ու հաճելի։ Team Energy-ի գերարագ լիցքավորման DC կայանները ապահովում են մինչև 160 կիլովատ ժամ հզորություն։ Team Energy հավելվածը հնարավորություն է տալիս գտնել մոտակա լիցքավորման կետերը, հասնել նախընտրած կայանին հավելվածում նշված ուղով, հեշտությամբ կատարել լիցքավորում և վճարել կամ կցված քարտի միջոցով, կամ էլ Team Telecom Armenia-ի հեռախոսի բալանսով, եթե թիմի բաժանորդ եք։ Ձեր ապրելակերպով ունեցեք դրական ազդեցություն շրջակա միջավայրի վրա, վարեք 21-րդ դարի մեքենա և խնայեք օգտվելով Team Energy լիցքավորման կայաններից։ Team Energy հավելվածը հասանելի է App Store-ում և Play Market-ում։